Yezdinerin այս սպահին եւ միշտ հայ ժողովրդի կողքին են։ Yezdineri միության նախագահ Aziz Tamoyan-ի գլխավորությամբ մի քանի տասնյակ Հայաստանաբնակ Yezdiner հայտարարել են, որ կանգնելու են սահմանին հայ զինվորի կողքին, պատրաստակամություն հայտնելով պայքարել հայերի հետ կողք կողքի Արցախյան խաղաղության եւ Արցախի ժողովրդի համար։ Ներկաները նշել են, որ կպայքարեն հայկական հողի համար այնքան ժամանակ, որքան պահանջվի։ Yezdineri միության նախագահ Aziz Tamoyan-ը կոչ արել համայն աշխարհին արձագանքել Լեռնային Ղարաբաղի, ինչպես նաեւ Հայաստանի սահմանամերձ բնակավայրերի դեմ իրականացվող ադրբեջանական սադրանքներին։ Կոչ եմ անում աշխարհի գերպետություններին արագ ձևով դադարեցնել այս կրակը եւ դատապարտել միջազգային օրեն, միջազգային դատարաններով իշխանավորներին պետք է դատի տան ամբողջ աշխարհի առաջ, որպեսզի չկրկնվեն նման պատերազմները, նման ուխտադրուշ հարձակումները, դա ոչ մարդկային է։ Այս կրակի դադարացումը շատ խիստ կարևոր է համայն աշխարհին։ Մենք հեռախոսազանգեր ենք ստանում ոչ միայն Հայաստանի Yezdinerից, այլև նաև Իրաքի Yezdinerից եւ ամբողջ աշխարհում, որոնք իրենց զորակցությունն են հայտնում հայ ժողովրդին, որովհետեւ բոլորը գիտեն, որ Հայաստանում Yezdiner ազատ եւ անկախ են եղել, կարողացել են իրենց մշակույթը պահպանել, զարգացնել։ Մենք այստեղ չունենք որևէ խտրականության դրսևորումներ։ Այդ իսկ պատճառով մենք Հայաստանը համարում ենք մեր երկրորդ հայրենիքը եւ հանուն Հայաստանի, հանուն Արցախի ժողովրդի մենք պատրաստ ենք կանգնելու մեր եղբայր հայերի կողքին։ Մենք բոլորս էլ կայնած ենք, մենք բոլորս էլ զինված ենք, մենք մեր հայ ազգի մեջքին լրրվել կայնած ենք այսօրվա դրությամբ։ Այսօր լրագրողների հետ հանդիպել են մեր երկրի մի շարք մտավորականներ։